Բարևձեզ հարգելի հեռուստադիտողներ, Ամերիկյան ABC հեռուստաընկերության ուղիղ եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթեր հնարավորություն է տալիս ձեզ զանգահարելու Ամերիկյան 818-967-5321 և Հայաստանյան 060-3531-31 հեռախոսահամարներով և հարցեր ուղղել Նոյան Տապանի տաղավարում գտնվող մեր հյուրերին։ Հաղորդմանը կարող եք հետևել նաև առցանց Նոյան Տապանի կայքով, Նոյան Տապանի Facebook-յան էջում, Նոյան Տապան հեռուստաընկերության խմբում։ Ներկայացնեմ Նոյան Տապանի տաղավարում գտնվող մեր հյուրերին։ Իրավապաշտպան Արտակ Գալստյան և փաստաբան Սուսաննա Սարգսյան։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալություն Նոյան Տապանի հրավերը ընդունելու համար։ Պարոն Գալստյան, կարծես թե հանդիպումների այս ժամանակահատվածը, երբ մենք ընդմիջում ենք տալիս և որոշում ենք կամ փորձում ենք մի որոշ ժամանակ անց հանդիպել, նորից խոսել, քննարկել թեմաները, չի ստացվում։ Իրադարձությունները Հայաստանում շատ արագ են տեղ ունենում, համացանցում լինում են բուռն քննարկումներ, լինում են և դիրքորոշումներ, որոնց պետք է հակադարձել կամ հաստատել։ Այսօր անդրադառնանք հուլիսի 17-ին Իջևանում տեղի ունեցած իրադարձությանը, ոստիկանության և ցուցարարների միջև բախմանը։ Կան տարբեր կարծիքներ, կան, որ ոստիկանությունը գործել է ոչ համաչափ, Բալերի Օսիպյանը հայտարարում է, որ ոստիկանության գործողությունները եղել են օրենքի սահմաններում, բայց իրականում մենք ունենք տուժած քաղաքացիներ և ունենք տուժած ոստիկաններ։ Հիմա նայեք, ոստիկանության գործողությունների օրինաչափությունը հասկանալու համար միայն Facebook-յան տեղեկատվությունը բավականին քիչ է։ Մի քիչ ծանոթ լինենք քրեական գործի նյութերին կամ գոնե թե ականատես լինեինք։ Բայց նայեք, խնդիրն ինչու՞ն է։ Որոշակի խումբ մարդիկ նույնպես մեր քաղաքացիներն են, փակել են փողոց։ Քանի որ Երևանից ոստիկանական ուժեր գնացել, դա նշանակում է, որ տեղի մարզային իշխանությունները, ոստիկանությունն ասնա, չեն կարողացել այդ խնդիրը լուծել։ Նույն այդ չեն կարողացել լուծելը կարանկապենք սենց, որ քանի որ նույն շրջանի ժողովրդեն մեկը մյուսին ծանոթ, բնականաբար այսքան այն օրենքի ուժը բնականաբար որոշակի առումով քիչ է եղել։ Ինչ է կատարվել։ Եկել են Երևանի ժողովուրդը։ Նախ առաջինը ես վստահ եմ, որ ոչ Օսիպյանի և ոչ մեկիս մտքով ընդհանրապես չէր կարող անցնել, որ այդ խաղացույցը, ասենք իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ես ասում, նայելով կադրերը և այլն և այլն, ու բնականաբար ունենալով որոշակի տեղեկատվություն, ասենք ոչ մեկի մտքով չի անցել, որ կարող է այդ աստիճանի կազմակերպված հարցակում լինի ոստիկանների վրա։ Ասենք միակ բանը, որ ոստիկաններին կարանք մեղադրենք, կամ ու ոստիկաններին չէ, ուժային կառույցներին կարանք մեղադրենք, դա այն է, որ նախորոք այդ օպերատիվ տվյալը չեն ունեցել, բայց ելի եմ ասում, դա այն աստիճանի աբսուրդ է եղել ու ցինիկ, որ իրոք ոչ մեկի մտքով չէր անցնի, թե չէ միանշանակ է, որ ոստիկանները թեթև հանդերձանքով չէին գնա, բանակցություններով չէին գնա, մի անգամ իսկ գնային կցրեին։ Ընդ որում 3 իրավապաշտպան հինակարապետությունը հայտարարեց, որ մենք նման ձևով ոստիկաններին կարծես թե մատաղ ենք անում և առանց համապատասխան պատրաստվածության ուղարկում ենք փամփուշտների վերան։ Չէ, ուրեմն որտեղ ոստիկանների հիմնականում վնասվածքները եղել են գլխի հատվածներում, այդ մեծ քարերի մահակների պատճառով, իսկ եթե նրանք ունենային սահավարտներ, գուցե եւ Ախր հիմա նայեք, ես նինային շատ եմ հարգում, փալուն իրավապաշտպանը, բայց հիմա ասենք պատկերացեք, ոնց եք պատկերացնում, ցանկացած միջադեպ կամ որտեղ ժողովուրդը հավաքվի, ոստիկանությունը պետք է գնա վահանով, կասկայով և դուբինկով։ Իսկ գուցե սա պետք է դաս լինի, որ այսուհետ քանի դեռ երկրում Չէ, բայց դուք մենք պատկերացրեք խաղացուցա ու ոստիկանը, որ գալիս է բանակցի ժողովրդի հետ, գալիս է կասկայով, վահանով։ Այսինքն արդեն ինքս ինքյան ստացած։ Ուզինված, արդեն գնաց։ Չէ, բացարձակապես Էրդոնից եմ կրկնում և ոչ Օսիպյանի մտքով, ոչ ոստիկանների մտքով, ընդհանրապես նույնիսկ մեր մտքով, ոչ մեկիս մտքով չէր կարանցնել, որ կարող է նման բան ընդհանրապես տեղի ունենա։ Ու կարծիքը միանշանակ, ասա կազմակերպված սադրանք էր։ Ասենք ակնհայտ էր նաև, ասենք այդ այսպես կոչված չակերտավոր սոված ցուցարարների մեքենաներից, վզներին գցած ցեպերի հաստություններից ու նկատի ունեք շքեղ մեքենաները, կանկարժեք։ Այսինքն պլանավորված գործողություններ ու այս ամենը չէ, որ նայում ես ընդհանուր համատեքստի մեջ։ Ինչու՞ գործողությունների հաջորդականությունը, հա։ Սկզում այրեցին աղբամանները, բռնվեցին, այրեցին ծիծեռնակաբերդը, Իջևանի դեպքերը, հետևից եկավ, երեկել գիշերը վառել են մոնումենտը։ Այսինքն մենք ստեղ գործ ունենք, ոչ ժողովրդական ուժ։ Վառել են, թե դա հրդեհ է, պարոն Գալստյան։ Չէ, այս գործողությունների մեջ տեսնում եք միտում։
ձեռնակաբերդը միանշանակրտե հումա, աղպամաները միանշանակրտե հումա, մեր ունեցած տվյալներով մանումենտը նույնպես հրդե հումա, ոչ թե ինք իրան հրդե հակպա, այլ կոնքրետ անձիկ գնացը հրդել է, այսինքն պետությունում գործում է կոնքրետ հակահեղափոխություն, կոնքրետ սաբոտաժ է գնում, ընդ որում թքած ունենալով ամեն ինչի վրա, այսինքն եկել եմ այսպես տպավորություն, որ ինչքան վատ լինի այս ժողովրդի համար, այնքան լավ իրանց է։ Ես իջևանցներին կոնկրետ այս բան չեմ կարող ասեմ այն հասարակ ժողովրդին, որ դրանց մեջ եղել են, մի քիչ երևի թե քարոշչա մեքենայի, պետական քարոշչա մեքենայի խնդիր էլ կա ստեղ, որ չեն կարողացել նորմալ բացատրեն էլ ինչը որից հետո է, կամ որ այդ անտարը այլևս իրանց է, չի անտարը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի անտարն է, նույնը պետք է բացատրվեր սևանցիներին, գավարցիներին, վարդենեսիներին, որ այդ Սևանալիճը ձերը չի, դա Հայաստանի Հանրապետությանն է, որ այդ Սիգան մենակ ձերը չի, դες ամբողջ ինչ հետաքրքիր բան է, ասենք նույն Սևանում տնտեսավարողները բողոքում են, որ կանաչում է, բայց նույն սևանցիները այդ ջրի, Սևանի Սիգը գողանում են, բայց չէ որ այդ Սևանի Սիգն է այդ ջրի մուրը բան անում, այսինքն արդյունքում հենց իրանք էլ տուժում են իրանց գործողություններից, սա ամբողջ խնդիրը, ոստիկանության գործողությունները ես կարամ ասեմ, եթե դիտարկենք, որ օրինաչափ չի, մենակ այն բանը, որ օրինակ ես կանեի ավելի խիստ, այսինքն դրանից խիստ, ասում են, որ մարդկանց նույնիսկ այն տներն են մտել, որտեղ ցուցարարներ չեն եղել, բերման են ենթարկել առաջին պատահածներին, նույնիսկ հաշմանդամների տուն, որոնք չեն կարողացել ոտքի կանգնել, մի քիչ չեմ ընդունում, դες օրինակ դուք ասում եք, որ ընդդեմ տեղում է Երևանի Հայաստանի հանրապետության ոստիկանապետը, ահացի ստորաբաժանումներ են եղել, այսինքն ամբողջ օպերացիան ղեկավարելու է Երևան քաղաքի ժողովուրդ ղեկավարությունը, ընդունեք, որ Երևան քաղաքի ղեկավարությունը ասենք ինչ որ մեկի հետ հաշվեր դարդարի հետ կապված կամ նրա հետ կապված ոչ տեղեկություն կունենար, ոչ էլ այդքան ժամանակ կունենար, իսկ եթե տեղացի ոստիկանի մեկ ցուցմունքով ընտանիքի անդամների են, հիմա նայեք խնդիրը որն է, իջևանցիները ասենք կարող խփել են ոստիկանին, ոստիկանը կանգնած է, բնականաբար խփողներից, դեպքի վարն եմ նա, բնականաբար խփողներից ոչ մեկ ցուցմունք չի տալու, չէ՞ ով խփեց, ոստիկանը կարող ասի, չէ՞ ով իրագլխին կարող խփեց, այսինքն նմանատիպ դեպքերում, այսինքն երկրորդ ցուցմունք տվողը էլի կարող լինի այս կողմից ոստիկան, այն կողմից ոչ մեկ չի լինելու, ասենք հիմա մենք եթե 4 հոգով որոշում ենք մեկին քայլով խփենք, ո՞ւ մենք իրար վրա ցուցմունք չենք տալու, այսինքն այդ ֆարմերը ովքեն, որ ոստիկանի մեկ ցուցմունքով, այնքան էս այդ դեպքը չի, էս տվյալ դեպքում մի քիչ կիրառելի չի էլի, բացի այդ ես ինձ ասեմ, մենք որոշակի մեր ունեցած հնարավորություններով ճշտել ենք, այնքան էլ համամիտ չեմ, որ մենակ ոստիկանի մի ցուցմունքն է, մի գուցե հավաստի կասկածն արկադրանով ձերբակալվել է, բայց հետագա քննությունով կպարզվի, ես միանշանակ կարամ ասեմ, որ ի տարբերություն նախկին իշխանությունների, համենդեպս դեպս մի ոստիկանի ցուցմունքով անձը չի դատապարտվել։ Պարոն Գալստյան, ինչպես պարոն Վանեսյանն ասեց, այդ ակցիան ինքնաբուխ չէր, դա կազմակերպված էր, բայց այդ ակցիան ինչ խնդիր է լուծում, քաղաքական թե սոցիալական։ Իմ կարծիքով ակցիան քաղաքական է, նայեք ինչ են ուզում անեն, հիմա ուզում են ստեղծել մի ասես տպավորություն, որ ամբողջ երկիրը վառվում է, այսինքն թույլ են իշխանությունները, թույլ է վարչապետը, ոչ թե իշխանությունը թույլ է, չէ, իշխանության թույլության խնդիրը չի այս պահին արծացվում, այլ ժողովրդական մասաների դժգոհություններ, որ այսինքն մի ընդամենը կառավարման մի տարվա ընթացքում ժողովուրդը արդեն այս վիճակին ասեք, քայլով ոստիկանները ջարդում, Իջևանը պարտական չի ընտրված վարչապետի դեմ, կար մի կարծիք, որ Քոչարյանը Իջևանը հանեց վարչապետի դեմ, նույնիսկ այդ կարծիքները կային, չեմ բացառում, վստահաբար չեմ կարող ասել, չեմ բացառում, բայց ամբողջ պատկերն է դա, որ երկրում քաոս է, էսա էնա, Նիկոլը չի կարողանում տիրապետի իրավիճակին, ժողովրդը հավոր դժգոհ է եւ այլն եւ այլն, բայց ասենք նույն կադրը եթե երեկվա նայում եք, ասենք նույն Իջևանում մարդիկ գալիս են, փաթաթվում էին Օսիպյանին, շնորհակալություն էին հայտնում, ասում են ի՞նչ լավ աշուտ եկաք, այդ նույն վիդեոները նույնպես կա էլի, սա է խնդիրը, սա շատ քաղաքական ակցիա է, կոպիտ ասած շանտաժ պետության դեմ, որ ես ամբողջովին այսպես կապում եմ Ռոբերտ Քոչյանի դատավարության հետ, բայց դա վարչապետը դրան արձագանքեց, որ ոչ մեկ չկարա իշխանության հետ խոսել, շանտալիզ լեզվով, ու ես սենց ասեմ ձեզ, որ
Առավել դա վերաբերում է իջև անցիներին, բայց ես կասեի, որ վարչապետը հենց նկատի ուներ հենց այն ուժերին, ովքեր որ այս ամեն ինչը սարքում են։ Այսինքն այսօր կարող է լինել իջևանը մեկ միանշանակ։ Մենք բոտորես նույնպես կարք սպասենք, այս մի քաղաքում հա միջև այդ Սևանում եղավ, Սևանը ոնց որ փակեցին նորից ճանապարհ։ Հա, Սևանը ոնց որ առաջի փորձներ իջևանում կատարելագործված կատարեցին։ Հեսա ես չեմ կարծում, որ այս համատեքստում ոստիկանության գործողությունը, եթե նայում ենք այս լուսի տակ, միանշանակ օրինաչափ է։ Սուսան, այս դու կարծում ես, որ այս գործողություններով մարեց այդ իջևանցիների այդ բորբոքված վիճակը, թե սա կարող է նորից հետագայում իր… Տես Մարիջան, ուրեմն իջևան, մենք բավականին դեռ բավականի ժամանակա, որ իջևանի խնդիրներից քաջատեղյակ ենք։ Իջևանը այն տարածաշրջանն է, որ ինքը միշտ խնդիրներ ունեցել է։ Այստեղ այդ բորբոքված վիճակը մարելու կամ հետագա ընթացք չլինելու, եթե մարդուն այն բոլորս էլ գիտենք, թե սիստեմատիկաբար բարձրացանվել ապօրինի ծառայատումների հարցը, այդ կլանային մաֆիոզ, հա, թե ովքեր են կանգնած այդ բիզնեսի հետևում ապօրինի ծառայատումների, ու անտառը, անտարտտեսությունը միշտ եղել է մեր պետության յուղոտ կտորներից մեկը։ Այսօր եկելա մեկը, ով ասում է վերջ, վերջացավ, դուք պետք է սենց ժողովրդական լեզվով ասեմ, ուտեք ոչ թե խորոված քաբաբ, չգիտեմ ինչ, այլ պետք է ուտեք համբուրգեր կամ hot dog, իրանք չեն հանդուրժելու։ Ինչի համար, որովհետև շրջանառվում են թվեր, որոնք 40 միլիոն փոքր թվեր չեն, անգամ այն փոքր փայտամշակման արտադրամաս ունեցողի համար դա բավականին մեծ գումարներ է, մեծ շրջանառություններ է, ինչը սենց վառ արծարծվեց 120 կիլոյանոց տղամարդը կոկորդը պատրելով ասում է, ես 8000, 10000 դրամով ոնց ընտանիք պահեմ։ Կամ կգնամ գողություն կանեմ, որ իմ գողություն եմ անելու, այսինքն մարդիկ տարիներ շարունակ սովորել են գողություն անելով, մեր եղածը գողանալով, դա իրենցը չի, մեր եղածը գողանալով ճոխ ապրեն։ Հիմա մենք եկել ենք ասում ենք վերջ, հերիքա, դուք այսօր էլ դա չեք թալանելու, պետք է այ տեսեք գնաք ստեղ 8-15000 դրամով աշխատեք, բնականաբար մարդու համար դա կազուս է, ինքը չի խռոնիկ չի ընդունում։ Մարդը սովորա շատակերության, ես երեք գրել էի, եթե մարդը 10000 դրամով չի կշտանում, ուրեմն նա ոչ թե սոված է, այլ անկուշտ է։ Այս անկուշտի ու սովածի շեմին ենք կանգնել, թե մարդը սոված է, թե անկուշտ է, ոչ, մարդիկ անկուշտ են։ Գողացողը երբեք չի կշտանում, որովհետև դա իր արդար աշխատանքը չի եւ դա նորություն չի։ Մենք այստեղ եթե օրենսդիր գործադիր մարմինը խիստ, առավել խիստ միջոցներ չձեռնարկի, մենք ունենալու ենք շարունակություն տարբեր դրսևորման ձևերով, ինչի եմ համոզված, որովհետև տեսեք, հասարակ բնակարանային գողին, որը կարող է թեկուզ գողության փորձ կատարի, նա կարող է դատապարտվի 5-ից 8 տարի, 7 տարի ազատազրկմամբ։ Ապօրինի ծառահատման դեպքում առավելագույն պատժաչափը 5 տարի է։ Այսինքն ավելի քիչ, բայց եկեք հետևանքը հանենք, բնակարանային գողի տված վնասը, եթե ինքը տարսա մի քաղաքացու, մի ընտանիքի, եւ ապօրինի ծառահատողի տված վնասը, որ տարիներով, տասնյակ տարիներով մենք պետքա վերականգնենք, եւ ոնց որթե ես երեք դաշտն եի ուսումնասիրում, ոնց որթե այս պահի դրությամբ մենք անտարտտեսությանը հասցրած վնասը վերականգնելու կոնկրետ ծրագիր չունենք։ Դեռ 17 թվականից ծրագիրը կանգնածված է, տեսագրություններ են տարածվում անտառների, Իջևանի, Դիլիջանի անտառների այդ ծառահատված տարածքների մասին, հսկայական տարածքներ, առողջ հաստաբներով ծառեր, որոնց տեղը մի հատ շիվ չի տնկվել ոչ պետության կողմից, ոչ այդ ծառահատողների կողմից, դուք ուզում եք գողանակ, բացեր երեխեքն էլ ձեր ճանապարհով են գնալու, ձեր երեխեքումից են ինչ գողանալու։ Հարգելի հեռուստադիտողներ, կշարունակենք մեր զրույցը կարճատև գովազդային դադարից հետո, հետևեք խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, Նոյանտապանի քննարկում հաղորդաշարը կրկին եթերում է, եւ հիշեցնեմ, որ մեր հյուրերն են իրավապաշտպան Արտակ Գալստյանը եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Եվ մենք այսօր քննարկում ենք հուլիսի 17-ին Իջևանում տեղ ունեցած իրադարձությունները Բախում ոստիկանների եւ ցուցարարների միջեւ։ Սուսաննա, շարունակենք մեր զրույցը։ Փաստորեն այնինչ որ այսօր նրանք շանտաժի լեզվով փորձում են իշխանություններին ահաբեկել եւ այլն, ընտանիքներ չեն կարող պահել, գողությունների են դիմելու եւ այլն, այս ամենը չի ընդունվում ճիշտ եւ սա դասիրակչական ոչ մի նշանակություն չունի ընդհակառակը։ Տեսեք, առաջին հերթին իրանց պահանջը ապօրինի է, այսինքն ի՞նչ է, եթե մենք ընդունում ենք այսօր իրանք
ոնց ասած շանտաժի լեզվով պետության ասում են թույլ տվեք մենք ոնց ապորինի գողացել ենք, դա գողություն է, ոնց ապորինի գողացել ենք բոլորիցդ եւ նաեւ մեր երեխաներից, մեր ապագա սերունդներից այսօր գողացել են, թույլ տվեք շարունակենք գողանալ միջև այնքան, միջև այս անտառը կվերանա։ Եթե մենք պետությունը այսօր գնաց ընդառաջ այդ մարդկանց, ասես լավ, աչքս փակում եմ, գնա գողացի թալանի ինձ դարերի վնաս հասցրա, ապագա եկող դարերի վնաս հասցրա, նաև պետքա բացենք բանտի դռները, այն մյուս բնակարանային գողերին ասենք, գողությունը օրինականացվել է, գնացեք դուք։ Դուք էլ շարունակեք։ Դուք էլ շարունակեք, ինչի՞ չէ որ։ Եթե այսօր անտառահատը, ապորինի անտառհատողը բազմամյա 20-30 տարեկան ծառը հատում է, կտրում է ու դա նորմալ է համարում, ինչի բնակարանային գողի գողությունը նորմալ չի, որ սենց ընկալենք էլի, հա։ Այսինքն պետք է պետությունը աչք փակի, որ դու ապորինի հարը ստանաս, այն դեպքում, եւ որ ասում ենք ոչ, ապորինի հարը ստացածների ձեռից պետք է վերցնես։ Ինչ է կարելի, ես բնակարանային գողը հենց իրանցից էլ գողան։ Հենց ես գրել էի, եթե ձեր տուն մարդ մտնի, ձեր տնից գողություն անի, դոք ոստիկանությանը կամ պետությանը կասեք, բաց թողեք, մարդը ինչա արել, որ ընտանիք է պահել։ Բոլորն էլ ընտանիք են պահում, ոչ մեկ հավիճուտ չի պահում։ Սուսանա, քաղաքում էլ եղան անտառահատման դեպքեր այս մեկ տարվա ընթացքում, Դավիթ Հաշենում եղավ անտառահատման, գուցե հենց այդ անպատժելության մթնոլորտն է դուն արավ թույլ տալիս, որպիսի դուք իշմեք ինչ որ մեկին, որ կոնկրետ է։ Ուրեմն Մարի ջան, ես ասեմ, այդ հենց անպատժելիությունն է, որ բերում է ավելի մեծ ծանր հետևանքներ, այդ մարդիկ այն ցնագնդի էֆեկտի նման գլորվելով խնդիրը մեծանում է։ Առաջ ես մի 6 տարի առաջ երևի թե դեպք ունեին, երկու քույր իրանց այգում պատ պետքա կառուցեին, այգին կիսում էին հավասար մասերի, բարակ թթի ծառի համար, որպեսի պատի մեջ էր մտնում, ես դիմել եմ քաղաքապետարան, քաղաքապետարանը իմ դումումը ուղարկել է թաղապետարան, համապատասխան բաժնից մասնագետներ են եկել, չափել են, ուսումնասիրել են ծառի հաստությունը, ակտ են կազմել, յուրաքանչյուրը իր այգում պարտավորեցրել են երկու այգու տերերին իրենց այգում նույնանման նույն հաստության ծառ տնկել, թթենի նոր թույլատրել են ծառը հատել եւ նաեւ հսկողության տակ եկել են, ստուգել են։ Այսօր դա սեփական տարածքում մարդու սեփական իր նախաձեռնությամբ տնկած աճացրած ծառն է, որ մարդը հատելու ապորինի, հատելու իրավունք չունի, այսինքն դա արժեք է։ Մենք այսօր հատում ենք այնպիսի ծառեր, գիտենք, որ Հայաստանում գոյություն ունեն պահպանվող կարմիր գրքում գրանցված ծառեր, անգամ Դիլիջանի, Իջևանի անտառներում, եւ այո, մասնագետներն են այսօր արդեն արձանագրում, որ դրանք վերացման եզրին են, բայց չգիտես ինչի սեփական բակում տնկած ծառը ավելի մեծ արժեք ունի պետության համար, պետական մարմնի համար, քանս թե մեր անտառները, քանս թե մեր այգիներում տնկված ծառերը, եւ այո, պատասխանատվության չեն ենթարկվում։ Դա նրանից է, որ այդ այգու ծառից ոչինչ չի գնացել իրենց գրպանները, բայց դե գիտեք ինչ, գնա թե չգնա, մենք պետք է այստեղ խնդիր ունենք, որ գրպանները անձինն են, բայց այս ամբողջ արժեքները, վնասը մեր բոլորինն են, մենք բոլորովս պետք է ձեռնամուխ լինենք, որ այո, ամեն մի շիվ կտրողի պատասխանատվությունը ավելի ծանր լինի, քան բնակարանային գողի, եւ ոչ թե անտառապահը գնա մի հատ տուգանվի իր ապորինի ծառահատման համար եւ գա վերականգնվի իր աշխատանքում, նա ինչ գործ ունի ազատության մեջ, որ մի հատ էլ այդ անտառապահի տված վնասը 10-20-30 տարի հետո, եթե մեզ այսօր մի հատ նմանատիպ ծառ տնկեն, 30 տարի հետո նոր իր վնասը կվերականգնվի, այն էլ դա ինքը իր միջոցներով չի անում, դա ոսկաշղթա չի, որ գողանաս, գնաս առնես, բերես նույնանմանը 10 անձին, դա մեր վնասն է։ Պատ այսօր պետությունը ոչ մի անգամ մենք չենք ունեցել բնապահպանության մասին այնպիսի խիստ օրենքներ, որ բնությանը վնաս տվող անձը հասկանա, որ ինքը տևական ժամանակ զրկվելու այդ բնությունից օգտվելու հաճույքից։ Նույնը կարելի է հանքերի հետ կապված խոզի նման է վերաբերվում, կազմակերպված է, քանի որ ինչպես ասում են, նախկին ռեժիմի ձեռքին է եղել այս բոլոր, սա նաև ուրիշ խնդիր էլ կա, էլի ասենք, պարոն Գալստյան, կներեք, մենք զանգ ունենք, փորձենք պատասխանել, որից հետո կշարունակենք։ Այո, լսում ենք, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Վայոցորի մարզի Խոսրածած համայնքի ավական անդամ եմ հանդիսանում։ Այո, շնորհակալություն եմ հայտնել տապանին, որ այդպեսի հնարավորություն է ձեռնել քաղաքացիներին, ով եթերով հանդես գալու համար իրենց խնդիրները բարձրաձայնել։ Այսօր լսում ենք, դուք հիմա Վայոցձորի հետ կապված հարց ունեք։ Այո, խնդրում եմ ձեր հարցը կարճ ձևակերպեք, որտեղ այսօր մենք այդ թեմային ուշ ենք անդրադառնալ, լսում ենք ձեզ։ Ուրեմն
շնորհակալություն եմ Հայտի Մարտակ Գալստյանին եւ Սանա Սարգսյանին։ Պարոն Գալստյան, հարցս այսպեսին է, ուզում եմ հասկանալ, մինչև երբ է այդ բացթողի վիճակը շարունակվելու Վայոց ձորում։ Պարոն Տրտած Սարգսյանը երբ որ նշանակվեց մարզպետ, լրագրողների հարցին պատասխանեց, որ հեղափոխություն շունչն է տանում Վայոց ձոր։ Բայց իր Վայոց ձոր գալով կոտրեց բոլոր հեղափոխականների սիրտը և շունչ տվեց ՀՀԿ-ին։ Ես մի շաբաթը կրակում են Ելֆին գյուղի ուղությամբ Նախիջևանի կողմից, ոչ մեկ չի արձագանքում, թե ինչ կլինի վերջը։ Բոլոր ցանկատարությունները մնացել են, բերքը չի հնձվում, կոմբայն չլինելու պատճառով։ Աշխատում են մեկ կոմբայն, բայց բերքը թափում է շոգի պատճառով, որոգման ջրի խնդիր կա համայնքում։ Ոչ ոք մարզի մասին չի մտածում ընդհանրապես։ Գյուղում չկա մանկապարտեզ, գյուղացին որպես գյուղացի ապրելու ոչ մի պայման հնարավորություն չկա։ Լավ, հասկանալի է հարցը։ Ձերը որ գյուղն է, ներեղություն։ Ելֆին գյուղի մա։ Եղավ, շնորհակալ եմ։ Հաղորդման վերջում կպատասխանենք։ Պարոն Գալստյան, մենք կարծես թե այսօր ուզեցինք շրջանցել Վայոց ձորը մի փոքր խոսել այլ մարզի խնդիրների հետ կապված, բայց խոստանանք մեր հեռուստադիտողին, որ կպատասխանենք իր զանգին անպայման։ Եվ գուցե այս զանգի հետ կապված, պարոն Գալստյան, ձեզ առաջարկենք մարզպետին հրավիրել այստեղ։ Հիմա դրա հետ կապված ասեմ հետևյալը։ Գուցե այս հարցին պատասխանենք նոր շարունակեն, որպես հեռուստադիտ։ Այս իրոք էս հարցը պատասխանենք, որ Վայոց ձորին չանադանենք։ Ես ուղարկի զարմանում եմ այդ մարզպետի վրա, ասեմ ինչի համար։ Մենք բարձացել ենք բազմաթիվ հարցեր, ներկայացրել ենք խնդիրները, ընդ որում ոչ թե բառերով, այլ փաստաթղթավորված հրապարակում ենք, եթե վերևի բան է կարել։ Նշում ենք կոնկրետ մարդկանց անուններ, որ այս մարդ ունի այս խնդիրը, որ այս մարդ ունի այս խնդիրը, համայնք ունի այս խնդիրը, փաստաթղթավորված եւ այլն, եւ այլն։ Այս երիտասարդը փոխանակ աշխատի, լուծի այդ խնդիրները, ինքը փորձում է մեր վրա մարդիկ մանկա, մեր այդ խնդիր լուծի։ Ես վերջերս ինչ շատ հարց եմ վատ է զգում, որ այդ խնդիրներին դուք եք անդրադառնում եւ իր անելիք գործածրաձայնվումը։ Հա, եւ ի՞նչն է հետաքրքիր, ուրեմն ամբողջ խնդիրները լուծումը թողած մի կողմի վրա, մարդը մանա գալի, թե ով է ինձ ինֆորմացիա տալի, տեղեկատվություն տալի։ Այն դեպքում, երբ որ ամեն նյութի տակ տեղեկատվություն տվողի անունը, ստորագրությունը կա, անուն ազգանունը կա, նորել հենա քաղաքացին զանգեց, ներկայացավ, այսինչ գյուղի, այսինչ ավականու անդամ, ասքան իրա պրոբլեմներ իրա դեմն են, դա թողած փորձում է իմ հետ ինչ-որ հարց կարգավորի։ Երեկել ինչ շատ հարազատ մարդկանցից մեկն այլ այդ հարցով զանգել, ասում է գոնե իրա հակառակ կարծիքն էլ լսի, քավլիցի։ Հիմա այսենց եթերից հայտարարում, ուղիղ եթերով ես հրավիրում եմ Վայոց ձորի մարզպետ Տրտած Սարգսյանին այս տաղավար, կխնդրենք ձեզ մեկ ժամանոց եթեր, մենք պատրաստ ենք այնպես, մեկ ժամանոց եթեր տրամադրեք, թող ինքը գա նստի ստեղ, ես կբերեմ այդ բոլոր փաթեթները, արդեն եւ մի 6-7 հատ օր մոտս գործ կա, չեմ ասում բոլորը, ընդ էլ կար գործեր, որ ազնական են, մեջներից կառանձնացնենք, որը որ ունի համայնքային, որը որ ունի ներպետական նշանակության, խնդիրները կդնենք իրա դեմ, կհարցնենք այս քաղաքացին եք գելակում մոտ այս խնդրով, այս խնդրով, այս խնդրով, այս խնդրով, քեզ մեղսադրում են, ասում են սա, թող գա հերքի, եթե կարողանա հերքի, այս հենց հիմա էկրանով ասում եմ, համայն հայության մոտ ներողություն կընտրեմ այդ տղայից, ասեմ, որ դու շատ լավն ես, ես մոլորված եմ եղել, ես խաբված եմ, եթե ինքը այդքան ազնիվ է, ինքը այդքան ոնց էր ասում, հա, հեղափոխության շունչն է տարել, այդ հեղափոխության շունչն էլ վեկալի, գա նստի նոյան տապան, ես էլ կգամ, ոչինչ, բանը գործս կթողամ։ Մենք նախորդ հաղորդման ժամանակ ասել ենք, հիմա էլ եմ ասում, մենք բավականին ծարաբեռնված ենք, բայց դուք ինքներդ եք տենում։ Մենք բոլոր հաղորդումների զանգեր ենք ունենում։ Վայոց ձոր, ասենք եթե այսօր Վայոց ձորի բնակիչը իր բանը գործը թողած 130 կմ, երեկել են մոտ եկի, առաջորդն են մոտ, իր ճանապարհը այդքան կտրում է, որ գալիս է իմ մոտ, սա նշանակում է, որ այդ մարզում իշխանություն գոյություն չունի, որը որ ունի ոչ թե իշխանություն գոյություն չունի իր ամբողջ սկզբունքով, այլ ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն չկա։ Բերքը չեն կարողանում հավաքել, բերքը չի կարողանում հավաքել, բնակիչները անցան ադրբեջանական սահմանը, կրակը մարեցին, որպեսզի իրենց ցանկատարը, մենակ է չիտե գյուղեր կա, գիտեմ, որ խոտը հավաքելա, տեխնիկա չի, սալյարկա չի տրամադրվում, տեխնիկա չի տրամադրվում, որ գնան հավաքեն։ Մի խոսքով մա նորից, որ անցնեմ Վայոց ձորին, հա կխոսամ, կխոսամ Վայոց ձորի թեման, ամփոփենք, ծրավիրում եմ
Մարսպետին։ Մարսպետին գաստեղ մեկը։ Ցանկացած ժամին։ Ցանկացած օր, ցանկացած ժամանակ իմ կոորդինատները ինքը ունի, որ այդքան մարդով կարողանում է հետս կապնավի, կարադրանով էլ կապնավի, գաստեղ նստի, թող ժողովուրդը որոշի, իր ղեկավարները նայեն։ Կարա հարցերին պատասխանի, թող պատասխանի, չի կարա պատասխանի։ Ես նորից եմ ասում, ես այդ տղայի դեմ անձնական ոչինչ չունեմ։ Ունեմ մենակ մի խնդիր, թող աշխատի։ Այդ հեղափոխության շունչը, որ տալ է այնտեղ, թող այդ հեղափոխության շնչին համահունչ լինի։ Այդ դեպքում մենք ոչ թե իրան կոպիտ ասած, չեմ ասում, կքլնգենք, այլ ամենաչով պատրաստ ենք օգնել։ Եվ մեր հերոստատիտողներին խնդրեմ, որ Վայոցյանի հետ կապված այսօր մեզ հարցադրումներ չանեն, քանի որ մենք խոսում ենք Իջևանյան դեպքերի մասին, որպեսզի հաղորդումը հաղորդման շրջանակներում կարողանանք Իջևանի հետ կապված Իսկ Իջևանյան դեպքերին, պարոն Գալստյան, պետք է խնդրեմ արդեն անդրադառնանք Կարճատև գովազդային դադարից հետո, հետևեք խնդրեմ։ Հարգելի հեռուստատիտողներ, Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարը կրկին եթերում է եւ մեր հյուրերն իրավապաշտպան Արտակ Գալստյանը եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Պարոն Գալստյան, փաստորեն մենք գովազդից առաջ որքան է փորձեցին շրջանցել այսօր Վայոց ձորի խնդիրները եւ Իջևանյան դեպքերի մասին խոսել, նորից զանգ ստացանք, ուզում եմ մի հարց ուղղել, որից հետո շարունակենք։ Փաստորեն Վայոց ձորի մարզպետից բողոքում են, ժողովուրդը բողոքում է։ Դուք այդ բողոքների մասին այստեղ բարձրաձայնում եք եւ մեկ ամիս արդեն կլինի, որ այդ խնդիրների մասին իշխանությունների կողմից էլ կարծես թե արձագանք չկա։ Ինչ է սպասում ենք, որպեսզի Իջևանյան դեպքերի նման նաեւ այստեղ բողոքող զանգվածը դուրս գա, լինեն բախումներ, որից հետո խոսենք, վարչապետը անդրադառնա։ Չեք կարծում, որ այս շիկացած վիճակը կարող է եւ բախումների հասցնել նաեւ Վայոցյան։ Բացառվեցի ասում ձեզ, ես երեկոյան եմ զանգ ստացել ընդեղից, հիմա ահունը չեմ ուզում բարձրացնեմ։ Ասենք նորից եմ կրկնում, մարսպետը փոխանակ իր գործողություններով զբաղվի։ Դե քանի որ ՀԿ-ի հետ այս ժողովրդի եմ ասում, ՀԿ-ի հետ սերտաճած ա, նաև այն հին ոչն ա վեկալը, մարդն ասում ա, որ մարսպետը կամ իր ժողովուրդը, ասես կոնկրետ հիմա չեմ ուզում անուններով ասեմ, ոչ մարսպետա մերց շրջանակները փորձում են այս տղաների հետ մեծ տեղեկատվություն տվող, մեծ ինֆորմացիա տվող, մեծ փող փաստաթղթեր ուղեկող, ուղարկող մարդկանց ծեծել, ահաբեկել եւ այսքան հին ոչով էլի։ Շատ լավ այդ հարցը տվեցիք, հա, բտոլորտ իրոք շեկացած է, նորից եմ ասում, եթե որ ժողովրդի իշխանությունից դժգոհում է, իշխանությունը խնդրեմ իր մեջ դիմման գա, ոչ թե ժողովրդի մեջ, բայց ամեն դեպքում ցենց ուղիղ եթերով կփորձեմ հորդորել մարսպետ Տրթած Սարգսյանին, որ եթե Աստված չանի, նորից եմ կրկնում, Աստված չանի, այն քաղաքացիներ, ովքեր որ իրանց անունով բաց մեծ տեղեկատվություն են ուղարկել, որը որ ինքը միջև այսօր չի երկվել, այդ տղաների գլխից մի հատ մազ պակասի, ես էլ եմ ասում, ես կմոռանամ, որ ես իրավապաշտպանան։ Դուք կմոռանաք, բայց իշխանություններին էլ ասելիք ունեք։ Ինձ թվում է իշխանությունները ձեր ասած շիկացած է, եթե այսօր նոր հեղափոխության մարսպետը, սա առերևույթ եմ ասում, 100% չի, ամեն դեպքում այն մի կողմին եմ լսել, փորձում է ահաբեկի այն մարդուն, որը հետևելով վարչապետի կոչին բարձրաձայնում է մարզի խնդիրները, փորձում է նրան ասի, որ քեզ կծեցեն կամ ես կանեն կամ ենք անեն կամ ինքը կամ միջնորդավորված կարգով, ես նորից հիմա ասում եմ պարոն մարզպետին, ես կմոռանամ, որ ես իրավապաշտպանամ, եթե ինքը պիտի իջնի այդ դաշտ, ես էլ իմ ականվանը համահունչ կմտնեմ այդ դաշտ, հաստատ ինքը չի շահելու։ Նորից եմ ասում, բարձրացում եմ Վայոց ձորում խնդիրներ, թող բարի լինի կառավարի այդ մարզան, չի համար, որ վարչապետ իրան դրել անդեղ։ Այսօր մարդը զանգել ասում է կամբայն չկա, մեկը զանգում է ասում է սալյարկա չկա, մյուսը ասում է տունը ստանացնե, ես տունը նստած սեփականության վկայականը ձեռս իզմից գողացել եմ, մյուսն ասում է կոռուպցիոներին հետ ես բերում, որտեղ քուսանիկն է։ Երիտասարդ, լուծի այս խնդիրները։ Ոչ ես, ոչ Սուսաննա Սարգսյանը մենք չենք ասում բեր մեզ, առաջարկներ եք անում մեզ, ձեզ ինչա պետք, մեզ ոչինչ պետք չի, ես հիմա պարզ իրան ասում եմ, պարոն Տրթած Սարգսյան, ինչա ինձ պետք, զբաղվի համայնքովդ, բայց կրկնում եմ, փորձեց, բախտը անգամ փորձեց, անցնի ՀԿ-ի հին ոճով, սկսեց ժողովրդին ընդեղ ճնշումներ կատարել, կստանա ադեկվատ, նույնանման, ես շատ ավելի ոչ որ վարչապետ ասում, անես պատասխան կստանա կուշաթափ։ Պարոն Գալստյան, տեսնում եք մարսպետի մի տեղ խոսում ենք անգործության մասին, բայց Տավուշում կարծես թե Տավուշի մարսպետը գործունեություն ձեռնարկել էր, այդ ակցիա անողներին առաջարկել էր 200 աշխատատեղ օրական 8-ից 15,000 դրամ աշխատավարձով, այսինքն մի տեղ մարսպետը աշխատում է, բնակիչների հետ չեն համաձայնվում,
Նույնիսկ այդ 15,000 դրամ աշխատավարձ իրենց համար ասում էին, դա ինչ աշխատավարձ է, որ մենք կարողանանք մեր ընտանիքները պահել։ Այն դեպքում, երբ որ մարդ ասում է, երեխուս պամպերս չեմ կարում առնեմ, հա, այդ ակցիա իրականացնող խռովարարներից, ես այսպես կասեմ իրանց, պամպերս չեմ կարում առնեմ, այն մեկ ասում է, երեխուս ցերեկը քնացնում եմ, որ մի անգամ պակաս գումարտամ, այսօր եկեք քաղաքի բնակիչ, մեկ անգամ ավել, հա, մեկ անգամ ավել հաշտոտ է, այսօր մեր քաղաքի բնակիչ ու դա ասում է լրագրողին, որ երևի թե առավելագույն աշխատավարձի չափ ամսական 100 կամ 120, ես կարողա ճոխացնում, բայց այդքան է, ու այս լրագրողների դեմքի արտահայտությունը ես տեսա զարմացած, այսօր քաղաքի բնակիչը առավոտվա ժամը 9-ից մինչև 3-ը 9-ը աշխատում է, ստանում է 3000 դրամ աշխատավարձ։ Հասարակ խանութի վաճառողին կամ չգիտեմ այլ աշխատողները։ Օրական 10000 դրամ աշխատավարձը այսօրվա մեր պետության սոցիալական վիճակի համար, ընդհանուր, հա, միջինացված վիճակի համար դա շռայլություն է։ Եվ այնպես չի, որ այդ 200 աշխատատեղը հենց երեք առաջացան։ 200 աշխատատեղը մի օրում չի առաջանում, կամ այդ գնային առաջարկը մի օրում չի ձևավորվել, ոչ, աշխատատեղերը կան, մարդիկ ուղակի համաձայն չեն այդ աշխատավարձի չափին։ Կներեք, այսօր բողոքում եմ, որ նախարարը ստանում է 1 միլիոն, հա, դրամ աշխատավարձ, բայց աշխատանքի ծավալներն այնք, հա, եթե իհարկե աշխատում են։ Ամեն դեպքում այս մարդկանց ախորժակն է մեծ, այս մարդկանց հեշտ ճանապարհով գումար վաստակելն է գայթակղիչ, օրինական երկիր, մի կողմից ասում ենք օրինական երկիր, բայց այս մարդկանց համար օրինական երկիրը իրանց հաճելի չի, հաճո չի, որովհետև օրինական ճանապարհով ապրելը բարդ է, դա պատշաճ վարքագիծ է, դա հաշվետվություն է, դա պատասխանատվություն է, իսկ այսօր մարդիկ պատասխանատվություն չեն կրում ոչ մի բանի համար, գնացին, հատեցին, վնասեցին, գողացան, տարան իրանց վերջ։ Այ թույլ տվողները էլի, անտարտեսություն ունենք, ինչով է զբաղվում մեր անտա, բնապահպանության նախարարություն ունենք, ուր եք նայում, հենց այս խնդիրը լուծելու համար պետք է թափտալ բնապահպանության նախարարության ականջներից, այսինքն կոպիտ եմ ասում, բայց պետք է ականջներից բռնես, թափտաս, ենթակ առուցվածքներ ունես, ստորադասներ ունես, որ 1 տարվա ընթացքում 40 միլիոն դրամի շրջանառություն է, այսինքն այս ամենի մասը։ Բա ուր էիր նայում, որ գողանում էին, այդ 40 միլիոնը մի օրում չեն գողացել, չէ՞, բազմաթիվ դեպքեր են, կոնկրետական գործեր։ Ուրեմն նայեք, այդ 40 միլիոնի մասին համացանցում դա էլ է շահարկվում, որ որտեղ դա հենց բնապահպանության նախարարի կողմից արված է, բայց եթե այդ տեղեկատվությունը եղել է դեռևս հեղափոխությունից հետո, նույնիսկ հեղափոխությունից առաջ այդ նույն թիվը շրջանառվում էր, հեղափոխությունից հետո մոտավորապես Մենակ Իջևանի տարածաշրջանում առեցված ամոթ 78 քրեական գործ, բավականին վերականգնումներ կան, նույնիսկ ձերբակալված կալանավորված անձիկ կան, նույնիսկ որ համացանցում է, որ նյութերը տարածում են, որ նոր դեպք է եղավ, նոր հրապարակվեց, ոչ, ուղարկի ժողովրդի հիշողությունն է մի քիչ բան եղել, վաղուցվա տեղեկատվությունն է դա, այստեղ ուրիշ խնդիր է, ձեր ասած, որ ասում եք 200,000-ը իրանց համար սուսանանալա ճիշտ նկատում, քիչ է, էլի, 1 կուբամետր փայտը արժի 20,000 դրամ, 200,000-ը, 200,000 դրամը դա 10 կուբամետր փայտ է, նույն եթե հաշվում ենք, որ մի ծառ ընդամենը 2 կուբամետր ավ է կալում, այսքան պետությունը այս նույն իջևանցիների այս ծառահարողները, որ կան, առաջարկում ասում է, ամիսը ձեզի 5 հատ ծառ ենք տալիս, այդ 200,000-ի մասին է խոսքը, տարվա կտրվածքով նայեք ինչ է, դրանից բացի այստեղ ուրիշ խնդիր էլ կա, էլի, ամբողջ Իջևանի տարածաշրջանի ժողովրդից ապօրինի անտառահատումներով զբաղվում են շատ քիչ սահմանափակ թվով մարդիկ, ասես որ այդ անտառը բոլորինն է, այսինքն այդ ամբողջ գործողությունները այնտեղ որ գնում էր, ընդհանրապես էս մի 50-60 հոգու, մեկ էլ իրանց շուղերով դե բնականաբար, իրանց գործողություններն է, որ իրանք կարողանան իրանց գողությունները շարունակեն։ Իդեպ դեռևս Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ նմանատիպ մի հատ ակցիա եղավ Վարդենիսում, նույն ձևի ճանապարհը փակել են, այն ժամանակ էլ հարձակվել են ոստիկանապետի, քրեականի պետի եւ մնացածի վրա, այնտեղ էլ Վարդենիսի ժողովուրդը ասում էր, մենք ամբողջ կյանքները զոտի հանքից ոսկին թալանել ենք, թողեք նորի շահ, թալանենք, պիտի թալանենք եւ շահանակելու ենք թալանել, այսինքն նույն գողության կոչով, գողությունը օրինականացնելու խնդիրը այն ժամանակ ընդեղ էր, հիմա երկրորդը ցավալի է, որ եղավ Իջևանում, նույնը ասում այս համատեքստով ես ավելի կոպիտ կվարվեմ, բայց Իջևանում նաեւ գյուղերում խնդիր կա վառելափայտի հետ կապած, այդպես դե երեք բան է, ազգային անվտանգության տնօրենը հայտարարեց, որ խորհրդակցության ժամանակ մարզպետարանում
հենց կոնկրետ այդ որոշումներից մեկն էլ նաև կայացվել է, որ անտառներում դինի էկոտուրիզմ, իշտ պետք է հաշվարկվեն բնապահպանների կողմից, հիմա կոնկրետ որ ստորաբաժանումը կզբաղվի, ես չգիտեմ, չորացված ծառերը, այդ չորացված ծառերը թույլտվություն կստանան, ոչ թե կդրեն բերեն Երևան վաճառեն, կդրեն տախտակ սարքեն կամ եսիմին չանան, այդ չորացած ծառերը կվոտաներով հարկացվելու այդ ձեր ասած բնակցությանը ձմեռային վառելիքի համար։ Այսինքն արդեն իսկ պետությունը շարժվեց։ Հիմա կարանք սենց ասենք, լավ, անկախ իր ծանր հետևանքներից ձերբակալված և վիրավորված անձանց, ամեն դեպքում սկսվեց մի հատ խնդրի լուծում, ու ես հույս ունեմ, որ դա կլուծվի և Իջևանում, նաև Վայոց ձորում։ Մեր պաստորեն մեկ ամիս առաջ արդեն սկսեցինք խոսել, որ մարզերում վիճակը բավականին լուրջ է, և այս մարզային խնդիրները սկսեցինք պայթուցիկ ձևով։ Այդ է, հեղափոխության շունչը, ոնց որ ասում էր տրտած ծակրտսորանը, մնացել է Երևանում, մարզեր չհասավ։ Իսկ պարոն Գալստյան, այդ Իջևանյան դեպքերի հետ կապված ձերբակալվածների, ունեք որոշակի տեղեկատվություն, քանի հոգի են, ստույգ։ Նույն մեր ունեցած տեղեկատվությունով 12 կամ 13 հոգի են, առաջորդ բերմանը ենթարկվել մոտավորապես 25 հոգի մարդ, որից ձերբակալված մնացել են իրանք։ Տեղեկատվություն ես պահին չունեմ, թե նախականության մարմինը քանի հոգու տարե դեպի կալանավորման, ույս թումա նույն քանակը կամ մի քիչ-քիչ կգնա։ Մնացածը հոդվածն են ծանր առաջադրված, բանը խուլիգանություն, մեկ էլ 316 հոդվածնակրական օրենսգրքի, ոստիկանների իշխանության օրինական ներկայացուցիչ պահանջները չկատարելը բռնություն կիրառելը։ Մնացածը ինձ թվում է գործի շրջանակներում։ Որոնք Տավուշի մարզպետն ասում էր, դա իմ բնակչությունը չէ, այդ քարեր, այդ մահակներ, այդ իրավունք։ Չէ, կազմակերպած ակցիա եղել, ես հասարակ ձեզ մի հատ բան ասեմ, ծվրվել են, բարձացել են պատերի վրա, որտեղ արդեն նախորոք դրված են եղել քարերը և այլն, և այլն։ Բարձացրել են այդ քարերի անձևը, տեղացել են ոստիկանների վրա։ Ինչ-որ մեկն էլ ընթացքում այդ մահակներն է բաժանել։ Այսինքն կազմակ, չէ, ամենակարևորը ասենք, հենց դեռ կարանք վիճարկենք էսի մահակնով բաժանես քարով դրեց, բայց միանշանակա ոստիկանություն ինքը լուսերը չէր անջատել։ Հոսանքները այդ պահին այո անջատվել են։ Իմաստը չկար էլ, այսինքն ոստիկանապետի լուսան անջատրել, որ իրանք քարերով հարված էին։ Ու նաև համաձայն չեմ, որ ոստիկանը ժողովրդի հետ շփվի կասկայով, դուբինկայով և վահանի շթով։ Ոչ թե հասնենք նրան, որ պատժի անխուսափելիության աստիճան պետք լինի, որ համազգեստը միայն բավարար լինի։ Մենք ունեցել ենք այս երկրում այն ժամանակներ, որ ոստիկանի համազգեստը ծերից որևէ մեն ընդ որում մեկ ոստիկանի, այստեղ արդեն 200 հազարանոց ցույցը փախնում էր տուն։ Այ դրան պետք է հասնենք, հիմա ճանվանակարն որ ում ժամանակների մասին է խոսքը։ Ինչ ունեք ավելի ասնելու Սուսաննա այս դեպքերի հետ կապված։ Դեպքերի հետ կապված, Մարիա ջան, հույս ունեմ, որ ոստիկանությունը ավելի խիստ կգտնվի ընդհանրապես իրավապահ համակարգը, նաև նախաքննության մարմինը և օբյեկտիվ ես չեմ ասում, որ ուղղորդված, եթե հա սենց բան են արել, ուրեմն պետք է աջուձախ բոլորին քրեական գործեր հարուցելով մեղադրանք առաջադրելով գնալ, ոչ, կարծում եմ օբյեկտիվ քննություն կլինի, և այո, այս անգամ ոչ թե ոնց որ Կարապետյանց ասես թրջված ժողովուրդը պատասխան կտային կատարողը, այո, կատարողներ պետք է իր մեղավորության չափով պատասխանատվություն կրի, բայց իրական այս բիզնեսի գլխին կանգնածները, որ տարիներ շարունակ այսպես յուղոթիքաներից օգտվել են ու երբևէ պատասխանատվության չեն ենթարկել, գաղտնիք չի ոչ մեկիս համար, թե ովքեր են այդ յուղոթիքաներից օգտվողները, ազգ, բարեկամ, պաշտոնյաներ և այլն, վերջապես նրանք կկանգնեն պատասխանատվության առաջ, դուրս կգան օրենքի դաշտ և օրենքով սահմանված խստագույն պատասխանատվությունը կստանան։ Սա է հիմքը միակ, ես որ տեսնում եմ, որ այս հարցը կարող ենք լուծել, թե չէ նրանք մնալու են ստվերում, այսօր այս խմբին են հրահրելու, նման աշնորհք ակցիաներ կատարելու, վաղը մի ուրիշ խումբ են բերելու, ինչի չէ հարակից գյուղերից կբերեն, բայց իրանց խնդիրը կլուծեն։ Մեկա գողանալու են, եթե մենք գլխից չենք բռնում, ուրեմն ես ամբողջ մեր գործողությունները դառնում է ապարդյուն։ Մենք զանգ ունենք, փորձենք զանգին պատասխանել։ Այո, լսում ենք, դուք եթերում եք։ Լսում եք, բարև ձեզ։ Ես մի բացի մի ուրիշ մասին կանդրադառնայի։ Լսում եք, խնդրեմ։ Ուրեմն, Իջևանում գնացել են կարմիր բերետավորները, ներքին զորքերը, ասես ասած, ժողովրդին ճնշելու համար։ Նույն այդ կարմիր բերետավորները, նույն այդ զորքը 2008-ին Հայաստանում մարդկանց հետ ճարտում։ Պարոն իրավապաշտպանը ասեց, որ
պիտի լինի հանցագործության, այսպես ասած, չներելու ինչ-որ ինստիտուտ, չէ, այսինքն բոլորը պիտի իրանց արած հանցագործների համար պատասխան տան։ Այո։ Բայց մի անգամ ասելա, որ ինչի 2008 թվականից միջև այն կարգավորումները, այն զինվորները, այն ոստիկանները Պերքին զորքերին, ինչի որը եկել չէ հիմա պատասխան չի ենթարկել ու չի դատվել։ Լավ, հարցը պարզ է։ Այսինքն մեր հեռուստադիտողի հարցը հետևյալն է, ոստիկանները չեն պատժվում։ Ну, համաձայն չէ, որ չեն պատժվում, թուր կարծիքա դա։ Եթե ոստիկանները չեն պատժվում, այդ դեպքում հարց եմ տալիս, ովքեր են նստած Վարդաշենք հրակատարողական հիմնարկում։ Ունենք մոտավորապես 400 կալանավոր։ Այսինքն ձեր ասելով ոստիկանները պատժվում են։ Դրանք բոլորը ոստիկաններ են։ Նույն Իջևանի տարածաշրջանից, ես ձեզ ասում եմ, մենակ այս վերջի 5-6 տարվա ընթացքում ասենք 10 միլպետից 8-ը դատվել է։ Նույնը քրեականի պետեր, նույնը օպերլիազորներ։ Մի քիչ այդքան համաձայն չեմ, ինչ վերաբերվում է, որ այսօրվա կարմիր բերետավորները դա նույն 2008 թվականի կարմիր բերետավորներն են, մի քիչ աբսուրդ է, անցել է 12 տարի, 2008-ինները արդեն թոշակի են։ Այն ժամանակ էլ նույնիսկ 2000-ը գործելավոճն է մնացել նույնը։ Ախր ի՞նչ նշանակում գործելավոճ, եկեք մի հատ հասկանանք հետևյալը, էլի։ Ոստիկանությունը դա Մաց Թերեզան չի։ Նա օրենք պաշտպանող է։ Ընդ որում օրենքը պաշտպանելու ընթացքում ինքը դեֆակտո պաշտպանում է օրենքը, պետք է պաշտպանի հասարակության շահը, դժողի շահը։ Ընդդեմում մարդկանց, որոնք ոտնաձգություն են կատարում հասարակության շահի կամ դժողի նկատմամբ։ Ունում է ժամանակին մեր նախարար Վանո Սիրադեղյանը այդ թեմայով մի հատ շատ հետաքրքիր բան ասեց, ասեց՝ դուք ո՞նց եք պատկերացնում։ Անձը մի անձը մյուս անձից գողացել է դիցուկ, նույն ժամանակվա փողով եմ ասում 10 միլիոն դոլար։ Հա, ոստիկանը կանչեց իրան, ասեց, սիրելիս, հարգելիս, խնդրում եմ, վերադարձրեք։ Այսինքն թավշեց է լողեա։ Թավշի ասենց, էլի, սիրում եմ ձեզ, հարգում եմ բոլորիդ, խնդրում եմ, վերադարձրեք, կվերադարձնի։ Այսինքն եթե ոստիկանությունը իրա ուժային, ինչի համար որ լիազորված է, չկիրառեց, ես բացարձակապես կողմնակից չեմ, այն ինչ որ տեղի է ունեցել Իջևանում, երկուստեք, որտեղ այդ նույն ոստիկանները ինքներդ եք ասում, որ բոլորը հարվածներ են ստացել կենսական նշանակության օրգաններին։ Այսինքն ամենակ Աստծուն պետք է փարգանք, որ մահվան դեպք չենք։ Իսկ դուք պատկերացնում եք, ասենք, եթե հանկարծ Աստված չներ, ոստիկաններից մեկ կամ երկու հոգի մահանար, ի՞նչ կկատարվեր։ Տրամաբանորեն արդեն ոստիկանությունը նույնպես դուրս կգար, բացառված չէ, որ տղաները դուրս կգային օրենքի շրջանակներից, ու Աստված գիտի ինձ ի՞նչ կկատարվեր։ Մենք զանգուն ենք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, լսում ենք, ալո, չի ստացվում պատասխան։ Այսինքն մենք նախորդ հեռախոսազանգին վստահ պատասխանում ենք, որ պատասխանատվության է ենթարկվում ոստիկանները, այնպես որ նախկինում չէ, բայց այս իրավիճակում նույնիսկ ոստիկանապետ իր խոսքում ասեց, եթե ունեք տվյալներ, որ անհամաչափ ուժակի իրավիճակ է եւ այլն, բերեք ներկայացնեք, ծառայական քննություն կանենք, ու ես չեմ կասկածա, որ նա կխափի էլ։ Լսում ենք, դուք եթերում եք, փորձենք զանգել։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ ձեր հյուրերին, որ ծիրոց հյուրերին, ուրեմն ես մի հարց ունեմ, որ երբ որ մարդ ծնվում է, բնավորությունը հետ է ծնվում, թե դպրոցում, ընտանիքում, շրջապատում փոխվում է, օրինակ երբ որ մեր երկիրը, աղքատ երկիրը ոչ ծով ունենք, ոչ գազ ունենք, բենզին չունենք, ոչ մի նավ չունենք, ոչ էս 4 կոմից… Հարցը ձեր, խնդրում եմ հարցը ձևակերպեք։ Ստացանք անկախություն և ժողովուրդ ուրախացավ, երեք հատ մենք նախագահանձրեցինք և որպեսի ժողովրդատես զավկյանք ունենանք, անկախ կյանք ունենանք, մեր աղքատ երկրի… Հարցը խնդրում եմ ձևակերպեք հարցը։ Ստացին դրսի բիզնեսմեններին ինչով կարանք բացածենք, դա պաշտոն է դիարես, թե փողի անկշտություն իրանց դեն դացվեք, կներեք, որ Իջևանին չի վերաբերում, բայց հասկանալի է, հասկանալի է։ Հարցը որն էր։ Հարցը հետևյալն է, ինչու են, երբ որ իշխանության գլուխ են կան նստում որոշ մարդիկ, դրանք արդեն, ինչպես Սուսաննան է ասում, ոչ թե սոված են դառնում, այլ դառնում են անկուշտ։ Ու ձեզ սենց ասեմ, Կամո ֆիլմ կար։ Մենք շատ զանգեր ունենք։ Կամոյի մասին ֆիլմ կար, քիշեք, սովետականության ժամանակ, այնտեղ մի հատ դրվակ կար, որ իբր թե որ Կամոյի հետ հեղափոխական խմբակն ա նման դեր բան ա թատրոն սարքում, որ իբր թե եկել են, իրանց ուզում են ձերբակալեն, նրանցից մեջից մեկը
տտեղից դուս է գալի, ասում է կամոն ես եմ, դոշա տալիս, ոչ մեկին չի վաճառում, իրան տալիս են որոշակի պաշտոն, ինքը առաջ է գնում, հետո շատ արագ, երբ որ կամոնից արդեն ձերբակալում են, ինքը դառնում է արդեն այն ժամանակվա լավ սպիտակների կառավարության նախարարներից մեկը։ Ու երբ որ հանդիպում են նորից երկուսով ինքն ու կամոն, կամոն հարց է տալիս, ասում է, բայց չէ՞ որ դու այն ժամանակ հեղափոխության ժամանակ քեզ այսպես էր պահում, ինքը շուտ է գալի եւ մեր շատ հետաքրքիր բան ասում, ասում է, մարդուն ոչ թե պիտի ստուգես մահով, այլ պիտի ստուգես կյանքով։ Այնպես որ չենք կարող մենք ոչ մեկի համար ասել, մենք բազմաթիվ հեռախոսազանգեր ունենք, ես այս վերջինն էլ ընդունեմ, լսում ենք, խնդրում եմ շատ կարճ, մենք շատ քիչ ժամանակ ունենք, ձեր հարցը։ Հալո, բարի ձեզ։ Միանշանակ արտակը ինքը մեծ նշել մեկի անունը, ես եմ գիտեմ։ Եղավ, շատ բարի, պարոն Գալստյան, դուք համաձայն եք հերոստատիտողի զանգի հետ, շատ կարճ խնդրում եմ, պատասխանեք, արդեն ավարտում ենք։ Միանշանակ տեղակ ենք, ովքեր են կազմակերպիչները, տեղակ է նաև իրավապահ համակարգը, ԱՀԱՑ տնօրենը դա կոնկրետ ակնարկեց, ըստ ումա այնպես որ հետևենք զարգացումների, շատ շուտով այդ մարդկանց տները նույնպես ուրախություն ու տոն, հինդ ուրախությունը կլինի։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Գալստյան, Սուսաննա հյուրընկալելու համար, Նոյան Տապանում, հարգելի հեռուստադիտողներ, մենք բազմաթիվ զանգեր ունենք, չենք կարողանում պատասխանել, գուցե մենք կազմակերպենք հետադարձ կապ հաղորդաշարը այս հարցերի շուրջ, այնպես որ այսօր այսքանով ավարտում ենք, շնորհակալություն մեզ դիտելու համար։